Կախարդական թասը, հնդկական հեքիաթների մոտիվներով։ Ծառան ու զամինդարը։ Մի գյուղում ապրում էր ժլատ զամինդարը։ Ամեն անգամ նոր ծառա վարձելիս նա ասում էր. «Ես քեզ լավ վարձ կտամ, ամսական 5 ռուփի, բայց բոլորը միանգամից կտամ, ուղիղ 12 ամիս հետո։ Եթե դեռ տարին չբոլորած դու հեռանաս իմ տնից, ոչինչ չես ստանա, բայց եթե ես ուզենամ տարին չլրացած քեզ դուրս անել իմ տնից, դու կարող ես կտրել իմ աջ ականջը»։ Այդպես զամինդարն ու կինը ստիպում էին խեղճին աշխատել արևածագից մինչև ուշ գիշեր։ Ծառան աշխատում էր դաշտում, բանջարանոցում, այգում, արածացնում էր անասունները, ճաշ էր պատրաստում, սենյակներն էր հավաքում, ոչխարներն էր խուզում, վառելիքի հոգսը քաշում։ Իսկ երբ գալիս էր ուտելու ժամը, նրան տալիս էին մի բրնձե բլիթ ու մի բաժակ եփած բրնձի ջուր։ Իհարկե, ոչ մի ծառա ամբողջ տարին այդպես սոված ծարավ դառը կյանքի չէր կարող դիմանալ։ 2-3 ամիս աշխատելուց հետո ծառան փախչում էր զամինդարի տնից, իր աշխատանքի դիմաց նույնիսկ մի անա չստանալով։ Զամինդարին էլ հենց այդ էր պետք։ Տես թե ինչ լավ եմ մտածել, գլուխ էր գովում նա կնոջ մոտ։ Այս տարի ինձ մոտ 6 ծառա աշխատեցին և ոչ մեկին վարձ չտվեցի։ Եվ ահա մի անգամ զամինդարի մոտ եկավ 12 տարեկան մի գյուղացի տղա, անունը Ռաջ։ «Իմացած եղիր, – ասաց զամինդարը, – եթե աշխատես 12 ամիս, քեզ կտամ 60 ռուփի, իսկ եթե ես դուրս անեմ քեզ իմ տնից դեռ տարին չլրացած, դու կարող ես կտրել իմ աջ ականջը»։ «Համաձայն եմ, – ասաց Ռաջը։ Դե որ այդպես է, գոմեշը լծիր, գնա դաշտը վար անելու։ Ամբողջ օրը տղան աշխատեց դաշտում, երբ մութն ընկավ, նա եկավ տուն և խնդրեց ուտելու մի բան տան։ Զամինդարի կինը մի քիչ բակլայի կեղև տվեց նրան և բրնձի թեփից թխած մի բլիթ։ «Շնորհակալ եմ, բարի տիրուհի, – ասաց Ռաջը, – էլ ուրիշ բան չունեք ուտելու»։ «Ինչ շատակերն ես, – գոռաց ժլատ կինը, – էլ ոչինչ չկա»։ Երբ բոլորը պառկեցին քնելու, Ռաջը մտավ մառան, որտեղ մթերքն էին պահում, և կուշտ կերավ։ Առավոտյան զամինդարի կինը մտավ մառան թե չէ, իսկույն աչքին ընկավ հավի ոսկորների կույտը և ցորեն հացի փշրանքները։ «Մի տես, – բղավեց նա մարդուն, – այդ ալարկոտը գիշերը մեր ամբողջ պաշարը կերել է, չլինի դու նրան էլի պիտի պահես»։ «Հեռացիր իսկույն իմ տնից, անկուշտ, – հրամայեց զամինդարը։ «Ուրեմն դուք ինձ դուրս եք հանում, – հարցրեց Ռաջը շատ հանգիստ։ «Լավ, ես կգնամ, բայց ինչպես պայմանավորվել ենք, թույլ տվեք կտրեմ ձեր աջ ականջը»։ Այստեղ զամինդարը հիշեց իր դրած պայմանը և ծանր հառաչեց։ «Ես քեզ դուրս չեմ անում, – մռթմռթաց նա բարկացած, – բայց դու չպետք է ձեռք տաս մեր ուտելիքին, գնա ճաշի համար մորթիր ամենաչախ փասյանը»։ «Լսում եմ, պարոն, – ասաց ծառան և գնաց դեպի թռչնանոց, որտեղ շրջում էին 20 փասյան։ Առանց երկար մտածելու Ռաջը մորթեց բոլոր փասյանները և վերցնելով նրանցից ամենածանրը բերեց զամինդարի կնոջ մոտ։ «Մի կասկածեք, տիրուհի, որ սա ամենաչաղլիկ փասյանն է, – ասաց տղան, – որպեսզի չսխալվեի, ես մորթեցի բոլոր թռչունները, մեկ ծանր ու թեթև արեցի և վերցրեցի ամենածանրը»։ «Ռամ, – ճչաց տիրուհին, – հարկավոր է հենց հիմա ազատվել սրանից»։
Բայց զամինդարը հիշեց պայմանը և ասաց. «Թող նա վաղվանից մեր այծերը տանի անտառ և մի շաբաթ պահի այնտեղ»։ Ռաջը աղայի այծերը քշեց դեպի այն անտառը, որտեղից աղքատ գյուղացիները վառելիք էին բերում։ Նա իր համար մի հոլիկ շինեց և ամբողջ օրը այնտեղ նստած այծի կաթ էր խմում ու լսում թռչունների ուրախ ծլվլոցը։ Հենց որ մի աղքատ գյուղացի էր մոտենում, նրան մի այծ էր նվիրում, երբեմն էլ երկուսը։ Մի շաբաթ հետո տղայի մոտ մնաց միայն մի փոքրիկ ուլ։ Ուրախ երգելով Ռաջը ուլը քշեց տարավ տուն։ «Ուր են իմ այծերը, ավազակ», ճչաց զամինդարը, տեսնելով, որ ամբողջ հոտից միայն մի ուլ է մնացել։ «Ես 100 հատ հրաշալի այծեր ունեի, որտեղ են նրանք»։ «Ողորմած Տեր, մեր բոլոր այծերին վագրը կերավ, դեռ ձեր բախտից էր, որ կենդանի թողեց ինձ ու այս սիրուն ուլիկին»։ Լսելով այդ դժբախտությունը, զամինդարը բարկությունից երեսն էր ճանկռտում, իսկ նրա կինը կատաղությունից պատառոտում էր շորերը։ Երբ նրանք փոքր-ինչ հանգստացան, զամինդարի կինը տղային ասաց. «Վաղը լույսը բացվելուն պես գնա պարտեզ և բանանների, նարինջների ու դեղցերի կեսը քաղիր»։ «Լսում եմ, տիրուհի, կանեմ այնպես, ինչպես հրամայեցիք», խոնարհ ասաց ծառան։ Առավոտյան սուր դանակը ձեռքին Ռաջը բարձրացավ բանանի ծառը։ Նա բոլոր պտուղները կես արեց ու թափեց ցած։ Հետո սանդուղքը դրեց նարնջի ծառի տակ և նորից կիսելով բոլոր նարինջները թափեց ծառի տակ։ Նույն ձևով վարվեց նաև դեղցերի հետ։ Երբ ագահ զամինդարը մտավ պարտեզ, տեսավ, որ իր ամբողջ բերքը փչացել է։ Կիսված նարինջները, բանանները և դեղցերը թափված էին գետնին, իսկ մյուս կեսերը ճոճվում էին ծառի վրա։ «Դուրս կորի իմ տնից», գոռաց զամինդարը, «դու փչացրել ես իմ բերքը, որի համար ինձ վճարում էին 100 ռուփի, դուրս գնա, թե չէ ես քեզ կխեղդեմ»։ «Ախր ես ձեր հրամանն եմ կատարել», հանգիստ ասաց ծառան, «չէ՞ որ ինքներդ հրամայեցիք պտուղների կեսը կտրել»։ «Ես այդպես էլ արեցի, բայց քանի որ ինձ դուրս եք անում, կգնամ, միայն թե թույլ տվեք կտրեմ ձեր աջ ականջը»։ «Հալա մի սրանտ ես, ինչ է ուզում», վախեցավ զամինդարը, «հիմա ես քեզ հետ խոսելու ժամանակ չունեմ, վաղը կխոսենք»։ Զամինդարը վազեց տուն ու կնոջն ասաց. «Արի թաքցնենք մեր ամբողջ ուտելիքը և գիշերը փախչենք քաղաք, հորդ մոտ։ Տղան առանց ուտելիքի չի կարող մնալ և կգնա իրենց գյուղը, այն ժամանակ էլ կվերադառնանք տուն ու կապրենք առաջվա պես»։ «Լավ ես մտածել», ուրախացավ կինը, «այդպես էլ կանենք։ Երեկոյան կհավաքենք իրերը, իսկ գիշերը, երբ ծառան քնի, սուսը փուս կհեռանանք»։ Երեկոյան զամինդարը մի մեծ արկղ պատրաստեց, մեջը դրեց տապակած ճտեր, թխվածքներ, զանազան քաղցրավենիքներ և սպասեց գիշերվան։ Բայց Ռաջը նկատեց, որ զամինդարը ուտելիքը թաքցնում է արկղում և իսկույն ամեն բան հասկացավ։ Սպասեց, մինչև իր տերերը երկար ճամփա գնալուց առաջ պառկեցին հանգստանալու։ Հենց այդ ժամանակ տղան բացեց արկղը և մտավ մեջը։ Կեսգիշերին զամինդարն ու իր կինը սուսը փուս վեր կացան, հագնվեցին ու ճամփա ընկան։ Զամինդարը շալակել էր արկղը, որի մեջ գտնվում էր տղան, և անվերջ հևում էր ու մրթմրթում կնգա վրա։ «Ինչու էիր այսքան ուտելիք վերցնում, չեմ կարողանում տանել»։ Իսկ տղան նստել էր արկղում, անընդհատ ուտում էր ու նրան թվում էր, թե ինքը
մեծապատիվ մի պարոն է, որին ծառաները տանում են պատգարակով։ Շուտով զամինդարը որոշեց հանգստանալ և հաց ուտել։ Նա մոտեցավ մի ջրհորի, արկղը ցած դրեց ու բաց արեց կափարիչը։ Արկղից դուրս թռավ ծառան ու ձեռքերը դնելով կրծքին ասաց. «Իմ բարի պարոն, մի բարկացեք ինձ վրա, ես ձեզ այնպես եմ սիրում, որ առանց ձեզ մի օր էլ չեմ կարող ապրել։ Դրա համար էլ մտա արկղի մեջ, որ չբաժանվեմ ձեզնից և որպեսզի ձեր բեռը ծանր չլիներ, ինչ որ արկղում կար, բոլորը կերա»։ Չէ, ես էլ չեմ կարող այսպես ապրել, գոռաց զամինդարը։ Կտրիր իմ ականջը և չքվիր աչքիցս։ Տղան իսկույն դուրս քաշեց դանակը, բայց զամինդարի կինը նրա ճանապարհը փակեց ու հարձակվեց մարդու վրա։ Դու ինչպես պիտի երևաս իմ ծնողների աչքին։ Բոլոր ազգականներս կծիծաղեն քեզ վրա և անականջ կկանչեն։ Ճիշտ ես ասում, հառաչեց զամինդարը և փսփսաց կնոջ ականջին։ Մի ժամից հետո ես կազատվեմ այդ տղայից։ Էй, ծառա, գոռաց նա, քնելու ժամանակն է, ճյուղերից ու տերևներից անկողին պատրաստիր։ Երբ տղան անկողինները պատրաստեց, զամինդարը նրանցից մեկը քաշեց ջրհորի մոտ ու ծառային ասաց. «Դու կպառկես այստեղ, իսկ մենք քո կողքին»։ Հենց որ տերերը քնեցին, Ռաջը զամինդարի կնոջ անկողինը քաշեց ջրհորի մոտ, իսկ իրենը հեռացրեց մի կողմ։ Գիշերը զամինդարը սողաց ջրհորի մոտ, շոշափեց անկողինը և վերցնելով կնոջը գցեց ջրհորը։ Վերջապես ազատվեցի տանջանքից, ուրախ բացականչեց նա։ Վեր կաց կնիկ, վեր, ետ դառնանք տուն, հիմա էլ ականջս կտրելուց չեմ վախենում։ Էդ ինչ տանջանքից ես ազատվել, գթասիրտ տեր, և ինչու ձեզ չի պատասխանում իմ բարի տիրուհին, լսեց նա ծառայի ձայնը։ Հասկանալով, թե ինչ է պատահել, զամինդարը գլուխն առավ ու լուռ ճամփա ընկավ դեպի քաղաք։ Դժբախտության մասին հարկավոր էր տեղեկացնել կնոջ ծնողներին։ Բայց Ռաջը գիտեր քաղաքի կարճ ճամփան, վազ տալով իր տիրուհու հոր մոտ, նա ասաց. «Ինձ իմ տիրուհին է ուղարկել ձեզ մոտ, փորձանք է պատահել, նրա մարդը ցնորվել է և գալիս է այստեղ, որ ձեզ սպանի։ Տիրուհիս ասաց, թող իմ մարդուն կապկպեն և ծոծրակին 20 հատ տզրուկ դնեն, այդ ձևով խելքի կբերեն նրան»։ Այդ ասելուց հետո Ռաջը վազեց զամինդարին ընդառաջ։ «Տեր իմ», գոռաց նա հեռվից, «ես եղա իմ տիրուհու հոր մոտ և նախապատրաստեցի նրան ձեզ կարգին դիմավորելու համար»։ Նոր էր զամինդարը մտել իր աներոջ տունը, երբ նրա վրա թափվեցին 4 հաղթանդամ ծառաներ, կապկպեցին ձեռքերն ու ոտքերը և ծոծրակին 20 տզրուկ կպցրին։ Երբ զամինդարը տեսավ, որ իր ծառան ուրախ ծիծաղում է, գլխի ընկավ, թե ով էր իր համար այդպիսի սարսափելի ընդունելություն պատրաստել։ «Անպետքի մեկը», մռնչաց նա, «կտրիր իմ ականջը և չքվիր այստեղից։ Ավելի լավ է մնամ առանց ականջի, քան թե գործ ունենամ քեզ պես սատանայի հետ»։ Ծառային էլ հենց այդ էր պետք։ Նա մոտեցավ զամինդարին, կտրեց նրա աջ ականջը և անհետացավ։ Իսկ ժլատ զամինդարը տզրուկները ծոծրակին այնքան պառկեց, մինչև որ կինը եկավ հասավ։ Բախտի բերմամբ ջրհորում ջուրը քիչ էր եղել և առավոտյան անցորդները դուրս էին հանել զամինդարի կնոջը։ Այդպես էլ ականջը կտրած զամինդարը վերադարձավ իր տունը։ Դրանից հետո, երբ նա փորձում էր խաբել իր գյուղացիներից որևէ մեկին, գյուղացին ասում էր. «Հիմա Ռաջին կկանչեմ, հա»։ Եվ զամինդարը սարսափահար վազում էր տուն,
թաքնվում, փակելով բոլոր դարպասներն ու դռները։